առաջարկած երաժշտությունը, բոլորին հրավիրում եմ պարահրապարակ ուրախանալու։ Ռելաքս կարաոկե դիսկո ակումբ իսկապես լավ ժամանցի վայր, որտեղ կարող ես լիցքաթափվել, անցկացնել հետաքրքիր ժամանակ ընկերների հետ։ Դու կարող ես աստեղ չլինել, բայց կարաոկեում երգել։ Գյումրու Խրիմյան Հայրիկ 62/2 հասցեում այսուհետ ժամանցի սիրահարները կարող են այցելել նորաբաց Ռելաքս կարաոկե դիսկո ակումբ։ Ռելաքսի նպատակն է համախմբել այն մարդկանց, որոնք երգի, պարի նկատմամբ անտարբեր չեն։ Ակումբում նրանք կարող են երգել, հաճույք պատճառելով ընկերներին, մոտիկներին կամ պարզապես անծանոթներին։ Հաշվի առնելով մեր քաղաքի վիճակը, որ մեր քաղաքում չկա նմանատիպ ժամանցի վայրեր, ու որոշեցինք արդեն բացել կարաոկե դիսկո ակումբ, որը իրենից ներկայացնում է ժամանցի մի այլ վայր, որտեղ կարող են երգել, ուրախանալ, պարել։ Այստեղ գնահատվում է միայն սերը երաժշտության հանդեպ, չէ՞ որ կարաոկեն դա հոգեվիճակ է և հնարավորություն հագեցնել ինքնաարտահայտման ծարավը, իսկ պարելն էլ դա հոգեվիճակի թուլացում է։ Ակումբը կահավորված է ժամանակակից ձայնային և լուսային տեխնիկայով։ Լայվ ձայնամեկուսացումը և բեք վոկալը միշտ հնարավորություն են ընձեռնում հյուրերին վայելել իրենց սիրված երգերը։ Ակումբում երեկոյան ժամը 18-ից հետո մուտքը այցելուների համար զույգերով է, անվտանգությունն էլ ապահովված։ Մեր մոտ աշխատում են անվտանգությունից, պետական անվտանգությունից, որը ամենակարևորն է մեր քաղաքի համար այսօր։ Գործում է face control, հետևում ենք մեր հյուրերին, այսինքն որ հյուրը որ ստանդարտից դուրս է, չենք թողնում մեր ակումբ, բայց կարող են գալ հանգստանալ։ Մուտքը պարտադիր զույգերով է, բայց առավոտյան ժամը 10:30-ից մինչև երեկոյան ժամը 18:00-ն ինքը աշխատում է որպես լանչ կաֆե, այսինքն բոլորը կարող են գալ, թե տղաներ, թե աղջիկներ, բայց ժամը 6-ից հետո, երեկոյան 6-ից հետո ինքը պարտադիր մուտքը զույգերով է, բայց աղջիկներ կարող են գալ շատ, բայց տղաներ առանց զույգի մենք չենք թողնում։ Ակումբի հիմնադիրների վստահեցմամբ իրենց տեսադարանում կա հանրահայտ բոլոր կարաոկեների լայն տեսականի։ Մեր ակումբի փաթեթը պարունակում է բոլոր ժանրերի երաժշտություն, այսինքն ոչ մի սահմանափակում չկա։ Ռելաքսի մուտքը Գյումրի ողջունեցին ակումբի բացմանը ներկա հյուրերը։ Շատ-շատ տեղերում լինում եմ և նման ակումբները շատ-շատ են դրսում, նաև Երևանում շատ-շատ են։ Եթե ես չգիտեմ քաղաքում ունենք թե չունենք նման ակումբ, եթե ունենք ավելի լավ, մեր քաղաքին ինձ թվում է անհրաժեշտ է։ Հələ որ նոր ենք սկսում տպավորությունները ստանալ, բայց հուսով եմ որոշակի ժամանակ հետո ակումբը կունենա իր հաճախորդները մշտական և կդառնա հիմնական տեղ գյումրեցի երիտասարդության համար։ Հուսով եմ, որ այս ակումբը, ինչպես մայրաքաղաքի այլ ակումբներ, կունենա իր ուրույն տեղը հայոց այս հայկական ակումբային աշխարհում։ Հələ որ առաջի տպավորությունը շատ դրական է։ Սա նաև բոլորիս համար տոն է, քանի որ այսօր բացվել է Ռելաքս ակումբը, կարաոկե դիսկոտեկա ակումբը, ու կարծում եմ, որ սա բոլորիս համար շատ կարևոր էր։ Մեր քաղաքում պակասում էր նմանատիպ ակումբները։ Ուզենամ, որ գնահատենք այն ինչ որ մենք ունենք, սա շատ կարևոր բան էր, կարծում եմ, ճիշտ հասկանանք, ճիշտ ընկալենք ու վայելենք։ Կարաոկե ակումբը իր հյուրերին առաջարկում է միջոցառումների և տոների կազմակերպում, փոքր և միջին մասշտաբների, մասնավորապես տարբեր միջոցառումներ, կարաոկե երեկույթներ, բանկետներ և ֆուրշետներ։ Ռելաքսը ոչ միայն վայր է կարաոկե երգել սիրողների համար, այլ վայր հոգու հետ կիսվելու։ Ակումբի մթնոլորտը տրամադրում է ընկերական շփման, միատեղ հանգստի մթնոլորտ։